Ռուսաստան ԱԲՆԱԿ Հայդի Մահարդար Գուարավետիսյան Instagram-յան իր էջի ստորի բաժնում արադարձել է Արցախում տեղի ունեցող պատերազմին։ Հենց նոր եմ հեռախոսը ձեռքս վերցնում միջոցառումից հետո, ասել, թե խոսքեր չունեմ, նշանակում է ոչինչ չասել, գրել է նա։ Հիշեցնենք, որ 3 սեպտեմբերի 19-ին ժամը 13:00-ից Ադրբեջանը սկսել է ռմբակոծել Ստեփանակերտն ու Արցախի մյուս բնակավայրերը։ Զոհեր կան, ինչպես զինվորների, այնպես էլ խաղաղ բնակիչների շարքում։ Հարյուրավոր մարդիկ վիրավորվել են։